Телекомпании «Ташир». Все грани бизнеса. Պետք չէ ասել, որ ջուրն անհրաժեշտ է կյանքի համար, այն հենց կյանքն է։ Ջրի մասին այսպես է ասել Էքզյուպերին։ Ջուրը բնության ամենատարածված նյութն է, որը կազմում է կենդանի օրգանիզմի 2/3-ը։ Երկրագնդի 2/3-ը ծածկված է ջրով։ Բնության մեջ սակայն մաքուր ջուր գոյություն չունի, աշխարհի ամենատարբեր երկրներում հարուստ թեաղքատ կան, բնակավայրեր, որոնցում պարզապես բացակայում է խմելու ջուրը կամ այն զգալի սակավ է։ Հայաստանը բացառություն չէ, օր-օրի զարգացող մեր երկրում դեռևս կան համայնքներ, որոնց համար ջրի անհրաժեշտությունը վեր է ամեն ինչից, որոնց բնակիչների համար, այո, ջուրը կյանք է, որը չեն ապրում դրա բացակայության պատճառով։ Այսօր արդեն պետական մի քանի ծրագրերի եւ ազգային ժողովի պատգամավոր Կարեն Կարապետյանի շնորհիվ Տաշիրի տարածաշրջանի շրջկենտրոն Տաշիրի, Մեծավանի ու Սարչապետի բնակիչները անցյալով են խոսում այն օրերի մասին, երբ երազում էին ջուր ունենալ։ Այս տարի նաեւ ունեցել ենք ջրի ծրագիր 9500 գծամետր ջրի ծրագիր ենք քաշե էլի պարոն Կարապետյանի օգնությամբ այդ ծրագիրը իրականացվե եկող տարի նախագծերը հիմի պատրաստում են ներքին ցանցի համար, որ եկող տարի համայնքը ամբողջովին ունենալ է անհատական ամենը իր խմելու ջուրը։ Իհարկե, եթե Կարապետյան չլներ, սա հնարավոր է չլներ, դրա մասին խոսք չկա, որտեղ ամեն մի աշխատանք նրանց Կարապետյանների ավանդը լուման անպայման կա, եթե չլներ, դա հնարավոր չէ։ Հա, ջրագծեր գյուղում նույնպես ջուր, կարելի ասել 100%-ով ապահովված է ջրով, խմելու ջրով ամբողջությամբ։ Երբ այդ ջրմուղկոյուղին պատրաստվում էր իրականացնել ջրամատակարարման բարելավման իր ծրագիրը, ակնհայտ էր, որ անմխիթար ճանապարհների առկայությամբ նշված համայնքներում պետք է առաջանային լուրջ խնդիրներ, որոնք կրկնապատկելու էին թե աշխատանքը, թե ներդրումները։ Կարեն եւ Սամվել Կարապետյաններն անտարբեր չանցան ոչ ճանապարհների, ոչ էլ ջրամատակարարման խնդիրների կողքով։ Համայնքները պետք է ունենան խմելու ջուր եւ անցանելի ու բարեկարգ ճանապարհներ։ Սա Կարապետյան եղբայրների կողմից որոշում էր, որը հեշտացրեց բազմաթիվ կյանքեր եւ համայնքներ հասցրեց խմելու ջուրը եւ ոչ միայն։ Շատ լավ է։ Առաջ այնքան բաներով էլ չափ չկար, մկալ է շատ կոնքի մա քաղաքն եղնի։ Ամբողջ գյուղն այնց սարկեցին, որ էլ տեղ պակաս չմնաց, շատ լավ էր։ Շատ լավ գործերին, լավ աշխատան։ Մզիլը լավ յոլատարան, մեր պայմաններ լավ ծավ։ Մինչև ես քանդված, ավիրված, թոզ, գիղտ, մգա լավ ծավ։ Շատ լավ եղավ մերն իմ քզի։ Այս գյուղին այսքան բան, այսքան միջոցներ տրամադրեց, այս ամեն ինչ արեց, որ գյուղը միանգամից իր տեսքով ամեն ինչը փոխվեց։ Առաջին քայլը Տաշիրում 7 կիլոմետրանոց ջրագծի կառուցումն էր, ապա Տաշիրով անցնող միջպետական ճանապարհի խորհրդային տարիներին թույլ տրված ջրամատակարարման նախագծային լուրջ թերությունների շտկումներն արվեցին։ Երկրորդ փուլով արդեն միայն Տաշիր քաղաքում 16227 մետր ջրագիծ կառուցվեց, վերանորոգվեց 500 մետր կոյուղագիծ։ Զուգահեռ աշխատանքներ սկսվեցին նաև Սարչապետում, ժամանակակից պոլիէթիլենային խողովակներով հիմնովին նորոգվեցին նաև Նորաշենից Սարչապետ գնացող ջրագիծը, ապա հաջորդեց ասֆալտապատումը։ M3 միջպետականից Նորաշենից մինչև Գյուղամիջյան հատվածը։ Նորաշեն-Սարչապետ ճանապարհը, ինչպես նաև Սարչապետի դպրոց եւ Գյուղապետարան տանող ճանապարհները։ Չնայած 3 համայնքի անուն է նշվում ծրագրում, բայց անուղղակիորեն օգտվելու են նաև հարևան մի քանի համայնքներ։ Գուցե այս թվերը շատ քիչ բան են ասում այն ամենի մասին, ինչ փոխվել է նշված համայնքներում Սամվել եւ Կարեն Կարապետյանների միջոցներով։ Ավելի լավ պատկերացնելու համար հարկ է նշել, որ հազարավոր մարդիկ այլևս ստիպված չեն լինի հարյուրավոր մետրեր գնալ ջուր բերելու համար։ Պարզապես կբացեն ծորակը եւ կօգտվեն այդքան անհրաժեշտ ջրից։ Անմխիթար ճանապարհներից եւս կարելի է երկար խոսել, սակայն բարեբախտաբար անցյալով։ Եթե նախկինում Տաշիրից Նորաշեն գնալու համար կպահանջվեր մոտ 1 ժամ, այժմ դա հնարավոր է 10 րոպեում։ 8 կիլոմետր կիսանոց հատվածը այդ ընդհանուր վերակառուցվեց, վերանորոգվեց, ասֆալտապատվեց եւ հիմա տևում է 5-8 րոպե, այսինքն ամենաշատ 8 րոպե հասնել Տաշիր ու այդտեղից գալ։ Նրանց շնորհիվ գործում է Մեծավանում հանրապետության մեջ միակ գյուղն է, որտեղ ծննդատուն է գործում։ Շնորհակալություն չեմ ասում իրենց, նրանք այդպես են դաստիարակված։ Նրանք իրենց համար չեն աշխատում, աշխատում ժողովրդի համար։
Կարապետյան եղբայրների տարածաշրջանը Տաշիրը հիմնադրամի ուշադրության կենտրոնում է մշտապես, պատճառը սակայն միայն այն չէ, որ ծննդավայր է։ Եթե հետադարձ հայացք նետենք Կարեն եւ Սամվել Կարապետյանների անցած ուղուն, ապա տեսնում ենք, որ եղբայրների բարեգործությունները հատել են ինչպես Տաշիրի տարածաշրջանի, այնպես էլ Հայաստանի սահմանները։ Ցանկացած ծրագիր իրականացնելուց առաջ Տաշիր հիմնադրամի ներկայացուցիչները կարճ ժամանակում անցնում են երկար ճանապարհ, ընտրվում են առավել մարդասիրական ու խիստ հրատապ լուծում պահանջող խնդիրները, ինչպես այս դեպքում։ Այս ամենի հետ մեկտեղ ուշադրությունից դուրս չեն մնում նաև կրթական, առողջապահական եւ այլ ոլորտներ։ Ինչպես ամենատարբեր առիթներով Տաշիր բարեգործական հիմնադրամի հետ առնչվող մարդիկ են նշում, Կարեն եւ Սամվել Կարապետյանների անունները մշտապես ասոցացվում են որևէ խնդրի լուծման կամ դրական այլ երևույթների հետ։ Սարգիս Գոքորյան, Ֆորտունա լոռու մարզային հեռուստաընկերություն։ Группа компаний «Ташир». Все грани бизнеса.